առաջին հերթին մենք հիմա փարոս համակարգը փոխում ենք գնեց, որ ոտը ձեռը առողջություն տեղ, ոտը ձեռը ձեռքը տեղը մարդը, ինչի՞ պետք է փարոս տանը։ Պետք է մարդը աշխատի, իր ընտանիքը պահի։ Աշխատանքային տեղ չկա, իգիտ։ Աշխատանքային տեղ կա։ Աշխատանքային տեղ կա։ Այդ մի վախտ էր, որ ասում են, գործ չկա, աշխատանք չկա, այս չկա։ Աշխատանքը կներեք, այդ ոնց է հազարավոր կիլոմետրերով մարդիկ ճանապարհ են կտրում գալիս։ Հայաստանում աշխատանքի տեղ կա, Հայաստանում ապրողի համար աշխատանքի տեղ չկա, փարոս է պետք։ Դրա համար է մեզ տեղ չկա, կանչում ներեք, դրա համար է տեղ չկա։ Մականչում բերում։ Մի րոպե, կա, ինչ են կանչում բերում։ Ես գիտեմ, թե ես գիտեմ, ես չեմ գործատուն, ես գիտեմ, որովհետև հիմնարկները խնդրում աղաչում են, աշխատող չկա։ Մենք աշխատող չենք, որտեղ գնացեք աշխատեք։ Ես Ռուսաստան ավելի շատ եմ առնում, քան իմ երկրում, բայց մարդը Ռուսաստան շատ է առնում, բայց ինչ ես առնում ստեղ։ Նոր եմ եկել հայեր, մնացեք աշխատի։ Բա այս ձեր գյուղում որ մանկապարտեզ են կառուցել, դուք եք մանկապարտեզ զգացված ենք։ Ժողովուրդը ապրոստ որն անաստապարտում է։ Մի րոպե, այս շենքը որ կառուցել են, այս շենքի վրա աշխատել եք դուք։ Չէ, բաով աշխատել չեմ եղել, մեր ճուղացի։ Մի րոպե, բաով աշխատել, ով աշխատել։ Մեր ճուղացի։ Բա դա աշխատատեղ է, թե աշխատատեղ։ Աշխատատեղ։ Մի րոպե, էս որ դրել են։ Հա, լավ են արել։ Ով աշխատել։ Ես չգիտեմ, ես չեմ եղել։ Բա աշխատատեղ է, թե աշխատատեղ չի։ Բա լս արթիկից եկել ենք ստեղ, 15 կիլոմետրերով ճամփեք, մանկապարտեզներ, դպրոցներ, շենքեր։ Բա ով աշխատում դրա։ Դա աշխատատեղ է, թե աշխատատեղ չի։ Աշխատատեղ է։ Բա ճուղացի, ճուղացի չի կարող լերվի Երևան։ Մի րոպե, թեմա մի փոխի։ Թեմա մի փոխի։ Ես աշխատանքից եմ խոսում։ Այդ շինարարությունների վրա։ Բա քիչ են տեղացիք աշխատում։ Ես չեմ աշխատում Էժանության համար։ Միրոպե, միրոպե, եղբայր, Էժանը ինչքան է Էժան, օր 10000 Էժան, հա։ Չէ, օր 10000-ի չի հասնում։ 6-7000-ի դա պետք է ես դու վարձեմ, որ դե ապրեմ, ես յուղտարայում չունեմ Երևան։ Արտիկի 100 տարած 200000 բնակավայրում, ես քո բնակավայրի աշխատանքի մասին եմ։ Բնակավայրում էլ ինչի հասնում։ Միրոպե, սպասիր։ Եղբայր, եթե մարդ չի ուզում աշխատի, ինքա 85 հատ պատ, ուզում ես 1000 պատճառ ասեմ, թե խիչի խի չկա աշխատանք, խի պետք չի աշխատել։ Ես է կարող ասեմ։ Ես ծնվել եմ աշխատանքային ընտանիքում, կոլխոզի աշխատող, ոչ էլ մատ անջվում եմ։ Եթե մասը, եթե մարդ ուզում է չաշխատի, եթե ավելի ցենտ ձևակերպ, եթե մարդ ուզում է աշխատի, աշխատանք կգտնի։ Հա, եթե ես ուզում եմ աշխատել, բայց ես ասում եմ քեզ որպես մի մարդ, որ 16 տարեկանից աշխատել է։ Եթե մարդ աշխատ ուզում աշխատի, աշխատանք կգտնի։ Այդտեղ գալիս է աշխատողի որակավորման խնդիր։ Այսինքն ինչքան մարդը որակով է, այդքան աշխատում ես։ Շինարարության մեջ, գիտես, շինարարության մեջ որակի խնդիր կա, ժամանակի խնդիր կա, աշխատանքին կարգապահության խնդիր կա, խմել չխմելու խնդիր կա, շինհրապարակից բան գողանալ չգողանալու խնդիր կա։ Դե ժպտում ես։ Այդ ամեն չկա։ Ես դուք ցա գիտեմ, ասել եղավ 36 տարի շինարարության մեջ աշխատում։ Հիմա 36 տարի շինարարության վրա աշխատել ես, կարաս մի տարի է փորձես քո երկրում աշխատել շինարարության վրա, դենա, հա, հա։